Շնորհակալություն, ես վարչապետին եմ ուզում հարցնել հայտարարությունների հետ կապված նրա կողմից արված։ Տեսեք, պարոն վարչապետ, եթե ճիշտ եմ հիշում, որքան որ հիշում եմ, մարտի 1-ի հանրավաքի ժամանակ դուք ելույթում ասացիք, որ Ունի Գասպարյանը Սերժ Սարգսյանի հրահանգով է հայտարարություն գրել եւ ստորագրել տվել եւ ընդունվել հայտարարություն։ Ես պահանջեցի ձեզանից ապացույցներ։ Հրապարակային ասված բան է, հրապարակային ապացույցներ պահանջեցինք, ապացույցները չհրապարակվեցին, մարդուն հանիրավի մեղադրանք ներկայացվեց։ Այսօր խորհրդարանի ամբիոնից հում կատարեցիք Ունի Գասպարյանի նոյեմբերի 17-ի հայտարարությանը եւ ասեցիք, որ նման հայտարարություն չի արել, ընդհակառակ հայտարարություն արել եւ հիմա Ունի Գասպարյանը հայտարարեց, որ իրականությանը չի համապատասխանում ձեր հայտարարությունները եւ դուք կեղծում եք ազգային անվտանգության խորհրդի նիստի արձանագրությունները։ Հիմա ո՞նց ենք իմանալու, պարոն վարչապետ, ով է ճիշտ ասում եւ այսպես անդադար մարդկանց վերագրվող բաներ եւ դրա վերաբերյալ անապացույց այս խոսակցությունները գնալով, ինչքան ենք մենք շարունակելու այս խոսակցությունները, այս քննարկումները։ Հիմա ապացուցեք, հրապարակեք ազգային անվտանգության խորհրդի նիստի արձանագրության այն հատվածը, որտեղ չի համընկնում գեներալ գնդապետի հայտարարության հետ։ Ավելին, նոյեմբերի 17-ին նման հայտարարություն է արել պարոն Գասպարյանը, դուք եկել եք ապրիլի 15-ին, ասում եք, նման բան չի եղել, 2021 թվականի ապրիլի 15-ին։ Բայց այդ ամբողջ ժամանակահատվածում ամբողջ մամուլը խոսում էր, քննարկում էր, բայց ինչի՞ չէիք այդ ժամանակերքում։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ, պարոն վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, կարծում եմ շատ լավ առաջարկ է եւ մենք կդիտարկենք անպայման անվտանգության խորհրդի նիստի արձանագրության համապատասխան հատվածը գաղտնաձերծելու եւ հրապարակելու ուղղությամբ։ Համենայն դեպս, ինչ որ ես այսօր մեջբերեցի, կարող եք համարել գրեթե բառացի մեջբերում ազգային անվտանգության խորհրդի երկու նիստերում տեղի ունեցած Ունի Գասպարյանի ելույթներից։ Դրանք գաղտնի փաստաթղթելով ավելի մանրամասն արձանագրված են, եւ կարող եմ ասել, ես այսօր ասեցի, ինչ որ ասեցի, դրանք ապացուցելի են, նախկինում ասվածնել է ապացուցելի։ Եւ կարող եմ ասել, որ իմ հարցերին ի պատասխան, եւ ոչ միայն իմ հարցերին ի պատասխան, Ունի Գասպարյանը ինքն է ինձ տեղյակ պահել Սերժ Սարգսյանի հետ ունեցած իր խոսակցությունների զրույցների մասին, եւ ես բառացի գիտեմ, թե նա ինչ է խոսացել, Սերժ Սարգսյանը ինչ է ասել, եւ ես գիտեմ, որ 2020 թվականի նաեւ դեկտեմբերի 19-ին Ունի Գասպարյանը ընդունելություն է խնդրել Սերժ Սարգսյանից, ես գիտեմ, որ Ունի Գասպարյանի պետական հեղաշրջման փորձի շրջանում Ունի Գասպարյանը հանդիպում է ունեցել Սերժ Սարգսյանի հետ։ Ես կարող եմ ասել, թե երբ ա եղել այդ հանդիպումը, հանդիպումը եղել է նախագահ Արմեն Սարգսյանի մոտից դուրս գալուց հետո Ունի Գասպարյանը հանդիպել է Սերժ Սարգսյանի հետ, նրա հետ ունեցել է խոսակցություն, եւ եթե ուզում եք ավելի մանրամասն տեղեկություն իմանալ, հիշում եք, մի անգամ ես տեղեկություն հրապարակեցի գաղտնի զեկույցի մասին, եւ դուք հրապարակային ասցիք, որ եթե կա զեկույց, դուք պահանջում եք, որ այդ զեկույցը հրապարակվի, ես կհանձնարարեմ, որ հենց վաղը ձեզ կհրավիրեն կառավարություն կամ ազգային անվտանգության խորհրդի գրասենյակ, եւ ձեզ կծանոթացնեմ բոլոր փաստաթղթերի հետ։ Իսկ մյուս հատվածով ես կարծում եմ, այո, ճիշտ է, շատ լավ առաջարկ է, եւ մենք նաեւ գուցե գաղտնաձերծենք այդ արձանագրությունների այդ հատվածները եւ հրապարակենք, բայց գործնականում կարող եմ ձեզ ասել, բառացի 2020 թվականի սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստում
Oni Gaspar Haitarle, Hakara Korta Arachhautsum, Chuni, septembrie 30-ի nistum. Banaka, Kataruma, Ir Hantira, Ir Micheverch, Katarelu E. Ir Kazak Santvakani, Augustus, Xameki nistum, Oni Gaspar Haitarle, Ur Arevelian operațion Uhutamp, Merzinvatu Jere, Ivi Chakien, Voci Mikhail Het, Tramvanuțamp, Kasetsnel, Hakara Korti. Առաջխաղացումը եւ ջախջախել հակառակորդին։ Ինչու միջև հիմա չեմ արձագանքել, շատ պարզ պատճառով։ Ես չեմ ուզեցել տպավորություն ստեղծվի, թե ես փորձում եմ որևէ պատասխանատվությունից խուսափել եւ կներեք չեմ էլ ուզեցել ի ցույց դնել մեր գործող որոշ բարձրաստիճան գեներալների վախկոտությունը։ Չեմ ուզեցել ի ցույց դնել։ Արձագանք Պարոն վարչապետ, անվտանգության խորհրդի համապատասխան հատվածի հրապարակման հետ կապված, այո, ես կարծում եմ ճիշտ կլինի, որ հրապարակվի։ Ինչ վերաբերում է պետական հեղաշրջման այդ ձեր նշած այդ գործին, օրինակ ես այսպես գիտեմ, պարոն վարչապետ, երբ որ դուք եղել եք ՊՆ բունկերում նոյեմբերի 10-ից հետո, 10-ի գիշերը, եւ այնտեղ սկսվել են մարդիկ գալ Եվ ցույցեր են սկսվել, դուք Օնի Գասպարյանի հետ քննարկման արդյունքում Օնի Գասպարյանին հանձնարարել եք հանդիպի տարբեր քաղաքական ուժերի լիդերներին, այդ թվում նաև ես եմ հանդիպել առավոտյան վաղ, որից հետո 7-որ ժամանակ եմ ասել, ուրեմն 7-որ չենք անելու ռազմական դրությունը, եւ դուք ասել եք հանդիպիր այդ մարդկանց հետ, խոսքը այդտեղ իմ մասին չի գնում բնավ, նրանց, ովքեր որ գալիս են ՊՆ շենքի վրա, ովքեր գալիս են ազգային ժողովի վրա, ովքեր գալիս են կառավարական տների վրա, ովքեր գալիս են կառավարության շենքի վրա, խոսի այդ մարդկանց հետ։ Հիմա պարզվում է, որ դուք լիազորել եք, որ հանդիպի, խոսի, հետո ասում եք, «Ա, դու նրանց հետ խոսել ես, հետեաբանած հետ համագործակցում ես, ուզում եք հեղաշրջում անեք»։ Այդպես է, թե այդպես չի, պարոն վարչապետ։ Մարդուն ասում եք գնա բան խոսա, չգան գրավեն ՊՆ շենքը, գնումա խոսում է, հետո ասում եք բանը, դու հետները գործարքի մեջ ես մտե, որ հեղաշրջում անես։ Այդպես է, թե այդպես չի։ Պարոն Մարուկյան, ուրեմն ես հանձնարարել եմ, գիտեմ ում հետ եմ հանձնարարել կամ ում հետ հանդիպելու թույլ տվություն ես ինձ ստացել Օնի Գասպարյանը, ում հետ հանդիպելու թույլ տվություն չի ստացել Օնի Գասպարյանը։ Ես դա շատ հստակ գիտեմ, ես դա տարբերում եմ։ Եվ ինքը գիտեր, որ իրավունք ունի հանդիպել և բոլոր բարձրաստիճան զինվորականները, իրավունք ունեն քաղաքական շփումներ ունենալ միայն իմ թույլտվության պարագայում։ Ես գիտեմ, որ ձեզ հետ հանդիպել, այո, ես թույլ եմ տվել, որ ձեզ հետ հանդիպի։ Գիտեմ նաև, որ հանդիպում է տեղի ունեցել ամսի 10-ին։ Ես թույլ եմ տվել, որ տեղի ունենա այդ հանդիպումը։ Ես այդ ամեն ինչը տարբերում եմ։ Եվ գիտեմ, թե ինչի մասին եմ խոսում։ Եվ գիտեմ, թե ինչի մասին եմ խոսում։ Շնորհակալություն։